Ոնց։ Ուզում եմ ձեզ հարցնել դատավորության այս փուլից ինչ ակնկալիքներ ունեք, արդյոք ըստ կարգի, ըստ կանոնների է շարժվում դատարանը, մանավանդ որ գործ ունենք երիտասարդ դատավորի հետ։ Չէ, երիտասարդ դատավոր է, բայց երևում է, որ պրոֆեսիոնալ է։ Չեմ կարող կանխակալ հիմա վերաբերմունք հայտնել, որովհետև չեմ տեսել դատավարական կոպիտ խախտումներ։ Տեսել եմ հակառակը, որ պահպանում է մրցակցության սկզբունքը, այսինքն հրապարակվում են բոլոր ապացույցները։ Եվ հատկապես վկաների շեշտադրման մասով պետք է հասկանանք, որ ի տարբերություն մյուս դատարանի չի խորշում, օրինակ, Սամվել Բաբայանին դատակոչելու հետ կապված, Քյարամյանի հետ կապված, այսինքն դատակոչվածները բոլորը պարտադիր պետք է ներկայանան։ Դա ինձ համար սկզբունքային առումով շատ կարևոր է։ Կներկայանան։ Այ կներկայանան, թե չէ, կհասկանանք, բայց չենք մոռանում, չէ, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները հավասար են։ Հիմա արդեն քննչական կոմիտեի նախագահ չի, վկա Քյարամյանը բերման կենթարկվի։